Salut chers élèves, c'est l'heure de la leçon de français. Aujourd'hui, on va parler des pronoms compléments d'objets directs. On va apprendre la place du COD dans la phrase, la place du COD à l'impératif, la place du COD au temps composé, l'accord du participe passé avec le COD. Le complément d'objet direct désigne d'objet d'une action. Il n'est pas précédé par une préposition. Pour le trouver, on pose la question qui ou quoi. Այսօր մեր դասի թեման ուղիղ խնդիր դերանուններն են։ Նախ փորձենք հասկանալ ինչ է խնդիրը։ Խնդիրը բայի լրացումն է։ Օրինակ, երբ ասում եմ ես վերցնում եմ բաժակը, ես դերանուն, վերցնում եմ ստորոգյալ, բաժակը ուղիղ խնդիր։ Այսօր մենք կսովորենք, թե ինչպես ուղիղ խնդիրը փոխարինենք խնդիր դերանունով։ Իսկ ինչու ենք փոխարինում խնդիր դերանունով, որպեսզի ավելի գեղեցիկ խոսենք և զերծ մնանք բառերի ավելորդ կրկնությունից։ Regardons les exemples. Est-ce que vous cherchez le passeport? Դուք փնտրում եք անձնագիրը? Oui, je cherche le passeport. Այո, ես փնտրում եմ անձնագիրը։ Որպես նախադասություն ճիշտ կառուցված է։ Այո, ես փնտրում եմ անձնագիրը, բայց ինչու մենք կրկնենք երկու անգամ անձնագիր բառը։ Մենք այն կարող ենք փոխարինել պարզապես ուղիղ խնդիր դերանունով։ Օրինակ, oui, je le cherche. Les pronoms compléments d'objet direct sont me, te, le, la, nous, vous, les. Il ferme la porte. Որպեսզի գտնենք ուղիղ խնդիրը, հարց ենք տալիս։ Նա փակում է ինչը, դուռը։ Հիմա փորձենք ուղիղ խնդիրը փոխարինել ուղիղ խնդիր դերանունով։ Il la ferme. Elle connaît cet acteur. Elle connaît qui? Elle le connaît. Սիրելի աշակերտներ, ինչպես դուք տեսաք, ուղիղ խնդիրը կարող է և իր ցույց տալ, և անձ ցույց տալ։ Իր ցույց տալու դեպքում հարցնում ենք quoi, անձի դեպքում qui, և ինչպես դուք տեսաք, դրվում է խոնարհվող բայից առաջ։ Les pronoms compléments d'objet direct me, te, le deviennent M', T', L', devant une voyelle ou un H muet. Me, te, le ուղիղ խնդիր դերանունները ստանում են ապաթարց, M', T', L', եթե բայը սկսվում է ձայնավորով կամ համր H տառով։ Par exemple, je t'écoute très attentivement. Il m'invite ce soir. Tu l'adores. Le pronom complément se place devant le verbe. Խնդիր դերանունները դրվում են բայից առաջ։ Դիտարկենք. Pierre me regarde. Je vous aime. Je t'aime. Ձեր սիրած նախադասությունը։ Il nous attend près de la gare. Le pronom complément se place devant l'auxiliaire. Par exemple, il nous a vus. Gérard m'a attendu. Tu l'as rencontré. Սիրելի աշակերտ, խնդիր դերանունները դրվում են օժանդակ բայերից առաջ, բաղադրյալ ժամանակաձևերում։ Տեսնենք, il nous a vus. Դուք տեսնում եք նու ուղիղ խնդիր դերանունը դրվել է avoir օժանդակ բառից առաջ։ Le complément se place devant l'infinitif. Խնդիր դերանունը կարող է դրվել անորոշ դերբայից առաջ, եթե ունենք երկու բայ։
Tu dois lire ces romans. Tu dois les lire. Դուք տեսնում եք, le ուղի խնդիր դերանունը դրվել է lire անորոշ դերբայից առաջ։ J'aime servir mes enfants. J'aime les servir. La négation se place avant et après le bloc du pronom et du verbe. Սիրելի աշակերտ, ժխտական նախադասության դեպքում ուղիղ խնդիր դերանունը ժխտվում է բայի հետ միասին։ Դիտարկենք օրինակները։ Je ne le regarde pas. Il ne nous connaît pas. Je ne l'ai pas regardé. Il ne nous a pas connus. Attention, à l'impératif, à la forme affirmative, le pronom complément se place après le verbe. Հրամայական եղանակում ուղիղ խնդիր դերանունները դրվում են բայից հետո։ Օրինակ, attendez-les, accompagnez-nous. Au lieu du pronom me, on emploie à la forme tonique moi. Me ուղիղ խնդիր դերանունը հաստատական հրամայականում դառնում է moi. Par exemple, attends-moi. À l'impératif, à la forme négative, le pronom complément se place devant le verbe. Ժխտական հրամայականում ուղիղ խնդիր դերանունները դրվում են բայից առաջ։ Ne le dessine pas. Ne nous appelez pas. Սիրելի աշակերտ, ինչպես դու գիտես, passé composé ժամանակով խոնարհելու ժամանակ հարակատար դերբայը չունի համաձայնություն, եթե խոնարհվում է avoir օժանդակ բայի հետ։ Նայենք օրինակը. Vous avez pris ces cravates. Prendre, pris, չունենք համաձայնություն, պարզապես ստացել ենք հարակատար դերբայը։ Այս դեպքում, երբ օգտագործելու ենք ուղիղ խնդիր դերանուն, ու եթե ուղիղ խնդիր դերանունը իգական սեռի է կամ հոգնակի թվով, հարակատար դերբայը համաձայնվում է։ Դիտարկենք. Vous les avez prises. Ուշադրություն, len մեր ուղիղ խնդիրն է։ Ces cravates պետք է հասկանալ, որ իգական սեռի գոյական է։ Une cravate համաձայնվեց prise, վերջում դրեցինք s, որովհետև ces cravates հոգնակի թվով ուղիղ խնդիր էր։ Հաջորդը J'ai rendu cette revue. Je l'ai rendu. Rendu դուք տեսնում եք, վերջում ենք դրել, որովհետև համաձայնեցրել ենք cette revue ուղիղ խնդրի հետ, իսկ ուղիղ խնդիրը փոխարինել ենք ուղիղ խնդիր դերանունով եւ ստացել համաձայնությունը։ Il a vu ses voisins. Il les a vus. Տվյալ դեպքում հարակատար դերբայը միայն ստացել է հոգնակիություն, որովհետև ses voisins արական սեռի գոյական է, պարզապես հոգնակի թվով։ Il les a vus. Maman a fait la lessive. Maman l'a faite. Récapitulons. Pour renforcer vos connaissances, je vous propose de faire cet exercice. Սիրելի աշակերտ, կանգնեցրու տեսադասը, կատարիր վարժությունը, վերադարձիր դասարան, միասին կամփոփենք։ Voilà, vous avez fait cet exercice, on va corriger ensemble. Je l'ai vendu. Պետք է գտնենք, թե որ տարբերակն է ճիշտ։ Գտնելու համար բացառում ենք me meuble, որովհետև հոգնակի թվով ուղիղ խնդիր է։ Ունենք երկու տարբերակ. mon appartement, ma maison. Եթե նայենք հարակատար դերբայը համաձայնվել է սեռով, կհասկանանք, որ ճիշտ տարբերակը ma maison. Je l'ai vendu. Երկրորդ տարբերակը. Je veux écouter cet opéra. Ճիշտ տարբերակը je veux l'écouter. Ինչու? Որովհետև մենք արդեն սովորեցինք այս տեսադասին, որ եթե ունենք երկու բայ, խնդիր դերանունը դրվում է չխոնարհվող բայից առաջ։ Je veux l'écouter. Երրորդ օրինակը. Lucie les dessine.
Ունենք տարբերակներ. les oranges, son enfant, la pomme։ Հոգնակի թիվ ուղիղ խնդրից մենք հասկանում ենք, որ ուղիղ խնդիրը պետք է լինի հոգնակի թվով։ Les oranges, ճիշտ պատասխանը les oranges։ Չորրորդ վարժությունը։ Tu les as vus։ Ճիշտ պատասխանը ces émissions։ Ինչու՞։ Որովհետև հարակատար դերբայը թվով եւ սեռով համաձայնվել է ուղիղ խնդրի հետ։ Les émissions իգական սեռի գոյական է։ Il ne lit pas le livre։ Ճիշտ պատասխանը il ne le lit pas։ Սեն է, որովհետև մենք միասին սովորել ենք այս տեսադասին։ Ժխտական նախադասության դեպքում ուղիղ խնդիր դերանունը ժխտվում է բայի հետ միասին։ Il ne le lit pas։ Et voilà, c'est terminé pour aujourd'hui. Et je vous souhaite une très belle journée. À la prochaine!